Gnade sei des Pagajan, warum Pokala tapet, mesh Mushakuti, Anvani Gortichnes, Mangavajne, Sili Jirbashan Sinesh, Ashakernet, Nornel Mangavajne. Այսօր տոն է այս սրահում, այս մարդաշատ հյուրընկալ միշտ սրահը, այսօր հավաքվել է նշելու մեր քաղաքի երաժշտական մեծ ընտանիքի անդամներից մեկի, Երևանի Ստեփան Ջրբաշյանի անվան երաժշտական դպրոցի կես դարյա փառավոր Հոբելյանը. Շնորհավոր ծնունդս, Ջրբաշյանցիներ! Երբ մեր մայրաքաղաքի նախկին Լենինյան շրջանում բացվեց հերթական թվով 8-րդ մանկական երաժշտական դպրոցը, կրթօջախ, որ կոչված էր այս բանվորական թաղամասի շրջանակներում դառնալ մշակույթի արվեստի մի կենտրոն, մի դարբնոց, որտեղ իրենց առաջին քայլերը պետք է սկսեին մանուկները և իրենց համար բացեին երաժշտության աշխարհ տանող ուղու ամենամեծ ու խորհրդավոր գաղտնիքները։ Պիտի անցներ 50 տարի, որ այսօր այս դահլիճում դպրոցը ներկայանար այս տոնական փառահեղ համերգային ծրագրով, որ քիչ հետո վայելելու ենք բոլորս ես հետ միասին ջրբաշանցիների ներկայացրած այս հիանալի մանկական տոնական ծրագրով, և դպրոցը պիտի անցներ տարեգրության իր 50 տարիները, պիտի կերտեր իր տարեգրության գիրքը, որի ամեն մի էջը լի էր մանկան առաջին բեմելի հրճվանքով, մանկավարժական նվիրումով, համար աշխատասիրությամբ, նպատակասլացությամբ, միգուցե և ինչ որտեղ առաջին ելույթի ծախողումով, բայց և համառությամբ ու տոկունությամբ, որ պետք է առաջ գնալ, պետք է նպատակասլացորեն գրավել երաժշտական օլիմպոսի բարձունքները, ամեն ինչ հերթով։ Իսկ այսօր երաժշտական մեր այս հիանալի տոնահանդեսը, ջրբաշանցիները սկսեցին իրենց ազգային նվագարանների այս հիանալի համույթով, որի ղեկավարն է Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Հովիկ Սահակյանը, և սկսվեց տոնական ամերգային ծրագիրը, սկսվեց հենց Ստեփան Ջրբաշյանի տոնական անունը դրող հիանալի ստեղծագործությամբ։ Շարունակենք ընդդրումը և լսենք ժողովրդական պարերի շարանը ազգային ժողովրդական նվագարանների համույթի կատարմամբ։